Դուք էլ մեկ սենյականոց բնակարան ունեք ու ձեզ էլ են 7 միլիոն առաջարկել։ Ճիշտն ասած, ես չգիտեմ ինչ են Նոր ասացին, որ 7 միլիոն են առաջարկել։ Ես տեղյակ չեմ։ Դա մի սենյականոցներին ա վերաբերվում, երկու սենյականոցներին 9 միլիոն, բայց ոչ էդի ենք մենք տուն առնելու, ոչ 7-ով, ոչ էլ 9-ով։ Իսկի այն որ ասում եմ, մի հատ դոմիկ չենք կարա առնենք։ Հանում են ժողովրդին գցեն դուրսը ինչ, իրանք ապրեն։ Սարքելու ժողովուրդ է, այսքան ժողովուրդ պետքա բոմժ դառնանք մի փողոցները։ Էդի օրենք ա, էդի կառավարությունն ա ստեղ։ Եվ դժգոհել եք, դե դժգոհություն ինչ որ ձևով արձագանքել են։ Ոչ մի արձագանք էլ չեն տալի։ Ասում են դա է եւ վերջ։ Այո, դա է եւ վերջ։ Այսքան ժողովուրդ դրա համար է պայքարում, չեն լսում։ Բա դուք հայ եք, թուրքից բեթար են։ Այսքան ժողովուրդ ժամանակ ոչ մեկի խոսքը չեն լսում։ Փաշինյանը, պարոն Փաշինյանը ձեռքը մեկն է, տիկին ջան, ինչով կարող եմ օգնել։ Այո, անձամբ ինձ։ Ես շոկի մեջ էի, չհասկացա, եթե այդ մոմենտը էս կատարված լիներ, ես իր երեսին կթքեի արդեն։ Բայց այդ ժամանակ առաջարկեց օգնել ձեզ, ինչ որ բան ասեց ձեզ, որ մոտեցաք։ Ինչով կարող եմ օգնել, ձեն չհանեց։ И всё։ Մեկ էլ առաջարկեց Հայաստանի փոքրիկ քարտեզը։ Այդ Հայաստանը, որ ինձ տնով չի ապահովելու, որ ես բոմժ եմ դառնալու, այդ Հայաստանի քարտեզը իմ ինչին ա պետք։ Ինչ եմ անելու այդ քարտեզը։ Հա, կրճատված քարտեզը, որ արդեն կրճոտել են կողքերը սաղ։ Հիմա ներկա դրությամբ ես չեմ կարողանում ոտքի վրա կանգնել։ Ոտքերս տակս դողում արդեն։ Մենք էլ ենք ասում, այդ գնով իրանք 9 միլիոն են առաջարկում, թող մեզ տուն տան, 9 միլիոնանոց տուն տան։ Մենք տուն ենք ուզում, մենք չենք ուզում փողոցում հայտնվենք, ընդամենը մեր Իրանց գումարը թող տուն տան, մենք տուն ենք առաջարկում, մենք ուրիշ բան չենք առաջարկում։ Իմ տունը լավից վատից հա վթարային է, բան չունեմ ասելու, բայց ապրում ենք, այսքան տարի ապրել ենք։ Փառք Աստծո, վթարային է, ես ինչով եմ մեղավոր։ Հելեմ դուրսը մնամ, ինչ անեմ, քանդելու են դրա տեղը վիլյաներ սարքեն, ճիշտ է։ Իրանք օգտվելու են, ես մնամ փողոցում, ինչի համար, հայ չեմ։ 30 տարի ապրում ենք, ինչի համար պետք է ես ելնեմ փողոցում, իրանց դարդից, իրանք մեր փողը տան, լավ շքեղ ապրեն, Ռեստորաններում ռեստորաններում կամ ես իմ որտե էդան հանգստանան, ինչի համար, ես մեր մնամ քուչեն։ Թող կոնկրետ ասի, տալիս են, տուն ենք ուզում, տալիս են, տա չեն տալի, դե շենքին չկպնեն ուրեմն։ Եթե չեն բավարարելու մեզ բնակարանով, մեր շենքին թող չկպնեն։ Պատ գլխներիս մոտ կա, կռիշը ունենք, անձրև չի գալի, իրանց տված գումարով ինչ գնանք անենք, շան բուն չենք կարող առնենք։ Ավելի լավ է ես դե մեռնեմ, քան գնամ քուչեկը։ Ընտանիքից առնեմ, ընկնեմ քուչեկը։ Այս տարիքին մի ոտս գերեզմաններ ա, մեկը շենքում ա։ 67 տարեկան կնիկ եմ, քանի տարի պետք է ապրեմ, որ էդա թազա տուն առնեմ, էդ էլ չեմ կարալու առնեմ, էդա որտե աշխատեմ։ Վարկով վերցնենք, Կամ վարկ վերցնեմ, ու վրա հույս դնեմ։ Ինչ ենք Ու վրա հույս դնեմ։ 100 000 փող եմ առնում, 100 000 Փաշինյանը իր տված գումարով, Ավինյանը իր տված գումարով, թող մեզի բնակարան առնի, գա թևներիցս բռնի, ասե՝ «Էսի քոնն ա, էսի քոնն ա, էս էլ քոնն ա»։ Մենք տուն ենք ուզում, ուրիշ բան չենք Բայց իմ էս տարիքին սերտիֆիկատ պետք է, դա զուգարանի թուղթ ա սերտիֆիկատը այսօրվա պայմաններում։ Որ այդ վարկը գնանք վերցնենք, ով ա ինձ վարկ տալու։ 72 տարեկան կին եմ, ով ա ինձ վարկ տալու։ Հիվանդ, անառողջ կին եմ։ Ինձ վարկ տվող կլինի, ոչ մեկը չի տա ինձ վարկ, որ ես գնամ տուն առնեմ։